Есть, например, те же методы, но там было хотя бы хорошо. И там на духах Y ver cómo avanzamos,
Բարոն բաբա, ես ինձ մտածում եմ, ես մեր երկրի վիճակը, ինչից է, ու հասկացել եմ, այդ հրեաները չեն ուզում որ եք լավ, արա դու պաշակ մի վերցու են, հրեաներին հագիստ փող, հրա դու մի վերցու այդ փողը, մի խոսքը, հնարավոր է եղել քաղաքապետար, այս ասում եք ձեր համար շատ բան ուրույցն է, քաղաքապետարանի աշխատանք, ներքին աշխատանք, այդ հիմնադրամը հնարավոր է եղել վերահսկել, հիմա մենք բացահայտեցինք այդ մարդիկ հիմնադրամի հետ, այդ ինչ որ դա, այն վերահսկողությունը բերում է ահավոր հետևանքների, երթով ոչ ոք երբևիցե ինձ մեկ-մեկ ասում են, դե հիմա քո իշխանությունն է, դե քո իշխանությունս, ես ասում չկա իմ ու ոչ իմ իշխանություն, կա իշխանություն առանձին, ես առանձին, սրանք եթե իրար հետ միաձուլվեցին, վատ կլինի, կլինի վերահսկվող իշխանություն, կլինի այնպիսի համակարգ մեր մոտ, որպեսզի մի մարդու կամքից կախված չլինի դատախազության աշխատանքը, ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության, դուք այսօր, մենք շատ ենք խոսում փոփոխությունների մասին, դուք այսօր վստահ եք, որ եթե վաղը Նիկոլ Փաշինյանը ասի, լավ, վերջացրեցինք, այլևս չեք բացահայտում, կամ սրան ուղի, չի ուղի այդ ամեն ինչ իր ասելով, ուրեմն մենք չունենք այդ անկախ համակարգը, որը պիտի ունենանք, այ անկախ համակարգը կլինի, երբ որ կլինի իսկապես սրանք առանձին, անում են են ինչ-որ պետք է, եվ եթե վաղը գա իշխանության չգիտեմ։ Այդ ինձ լավ կետի եք, հետ ձեր որ հիմա ասարկսյանների տանիքի, դու կարծում եք այդպես Ոստիկանություն ինքին, որոշում է, որ պետք է ճանաչի։ Հիմա կարող է չպատվի, իսկ մի բան էլ դուք տեղեկացնապես, ինքը Սերսարքյանը շատ դրգոհ է իր ընտանիքից։ Մի անգամ նույնիսկ սա չգիտեմ կարող է ճանը, որտեղ գուցե պետք չի, այս ընդ խոսակցության ժամանակ խոսում էի կնդրանքը, ասնա ձեզ թվում է ես շատ գոհ եմ իմ եղբայրներից, ուրեմն գիտեք, չէ՞, դրգոհությունը ինձ ընդենքի արտահայտությունն է, չնայած դրգի արտահայտությունը մի բան չէ, բոլոր երեք եղբայրներից։ Դա աչքերը գիտեք են չեմ, շարվում ինձ մի տասով առաջ ես գաղափարչում էի, որ եմ շարվում ասսվելի, ինչվեր ժամթեն Փաշինյանը երեկ Գյումրիում էր, բայց դե ինչ իմանայի, ասենց բանակների։ Հանրային խորհրդի հանդիպումն էր Սերժ Սարգսյանի հետ, և ես զեկուցեցի հենց հանկարծ ունաբերության խիստ բացական ազդեցությունը շրջական միջավայրի մարդկության վրա, բոլորը ինչ Եվ ես տարի ՄԱԿ-ի բնապահպանական ծրագիրը հայտարել է հենց այդ տարի պայքար պլաստիկի դեմ, ընդպես որ դա իրոք չէ կարծում, որ դա շատ լուրջ դժվարությունների խնդիր կլինի, և լուծերի խնդիր, ՄԱԿ-ի քայլ բացկանում սեր շատ ավելի կարևոր լուսավորչական արկերքներ, արկերքներ, ես ասենք թե հիմա գնում խանում կտորից տոպան։ Մի հետաքրքի վերջերը սնդրիքի միացան հայտերից, Ֆլորիդայից Վենուսից։ Մի անգամ օգտագործվող ամսեները, պատարակապները, բաժակները, մշակույթի փոփոխությունը։ Նայ, հաստատ կարծում եմ, ուրեմն հայտարարությունը, ծրագիրը,
Arachnen, ¿qué es? ¿Qué es?
այլ ոչ ինչ-որ ստորադարձ մարմին, որոնք պարզապես գալիսին եւ վերջ են բարձրացնում առանց ուսումնասիրելու հարց, առանց խորհրդելու եղած։ Կներեք, համենակ ես առաջարկել եմ, Երևանին ընդգրկել միջազգային երկայում քաղաքներ, խելացի քաղաքներ, տարբեր ցանցերում, հա, և դա պետք է ավականին որոշի։ Ինձ հրավիրել են ավականին, և պետք է որ քաղաքապետարան ներկայացնեք, բայց ավականին ասել չէ, որ պիտին դանդաղ ներկայացնեք։ Ես ներկայացրել եմ, ավականին որոշել է, և ես շատ գոհ եմ, որ Երևանը միացել է։ Նույնը քաղաքապետերի համաձայնագիրը կլիմայի փոփոխության հետ կապված։ Ինպես որ և դրականը կա, և բացականը։ Բայց անհրաժեշտություն է հրաժարականը թե ոչ։ Բանալ է, հա, իրարից անջատ ենք, հրաժեշտ նուխի աջերն է, կրիմինալ կողմը, սա դատարանի և քննչական օրգանների հարցը։ Սա կապ չունի, քաղաքապետ ես, թե քաղաքապետարանի հավաքարար ես, օրենք ես խախտել, փող ես հյուրացրել և այլն դիմացել։ Ուրիշ հարց, որ քաղաքապետարանը, որպես քաղաքի ղեկավարման կառույց իր ավականիով, չէ գործում։ Այ հիմա տիկինդաները շատ լավ ասում են։ Պարոն Տարոն Մարգարյանը, ի տարբերություն ուրիշ քաղաքապետների, արելա ես քան բան լավ, ես քան բան ես, նայեք, մի անգամ չասած, ավականի, ես բանը որոշեց, ես բանը, էլի ամի հետ է կապված։ Ես միջազգային կապերը ավականին։ Եվ կարծում, եթե Տարոն Մարգարյանը ասեց, ավելի լավ քաղաքապետ է, քան Արեն Կարապետյանը կամ Գագիկ Բեգլարյանը, դա ոչ թե նրա շնորհ է, որ ուրիշ ավականի էր ընտրվել, հա, աշխատող, մտահոգված, բոլոր հարցերը։ Երևանը կգար կհասներ այս վիճակի, եթե մենք ունենայինք կարգին ավականին, վերջ-վերջը ով է քաղաքապետ։ Քաղաքապետը ադմինիստրատիվ աշխատող է, որը կատարում է ավականու որոշումը։ Ես ճիշտ եմ հասկանում ավականը, հա։ Մեր ոչ ինչ չեք անում, ես կարծում եմ վերևը որոշում, և բրամար ինչու ես համակարգը չի աշխատում, որովհետև մի քաղաքապետի վրա ազդելը շատ ավելի հեշտ է, քան ինչքան 40-50 հոգի ավականում։